հայերը 19-րդ դար։ Եւ 15-ից 23 թվական հայոց ցեղասպանության օրերն է այսօր, երիտթուրքերի օրոք, միթե չեք տեսնում։ Եւ նույնպես գլխատվում է ամբողջ ազգի սերուցքը, հասել են ամենակիրթ մարդկանց, սրբազաններին, դուք հասկանում եք ինչ է կատարվում, միայն թուրքը կարող է այդպես բան անել։ Ես ասում եմ, մզկիթ որևէ մեկը մի հատ մոլլայի կկպներ, տենց բան աներ։ Ախր ամոթ է, մեր ազգին է ամոթ։ Իսկ դուք ինձ ասում եք լռեք, ես ուզում եմ հանգստանամ։ Ներողություն, տիկին, ով որ հասկանում է, հասկանում է, ով որ չի հասկանում, նա անթափանց է։ Դեմքներին նայիր ու տես, որ նրանք անթափանց են, չեն թափանց։ Այ մարդկայինը կորցրած, դիմագիծը կորցրած մարդիկ են, որ ոչինչ չեն տեսնում։ Նրանց ինչքան ուզում ես ասի, պիտի ասի, ոչխարը իջնում է, թողեք ես գնամ։ Քաղաքը նենց հանգիստ, խաղաղ, եռուզեռով ապրում է, կարծես ոչինչ չի կատարվում, կարծես ոչ մի բան, ամեն ինչ նորմալ է, ցավը սա է, ցավը սա է, հայեր ջան, 15 թվին նույն ձև ա եղել, մաս-մաս են հատել բոլորի գլուխը, մաս-մաս հերթով եկել են եւ բոլորին ոչնչացրել են, միթե դուք այդ բնազդը, գոնե կենդանական բնազդ չեք զգում, որ ձեզ գլխատում են։ Ես 78 տարեկան ինչ։